դպրոցում մասնակցում են մայրիկս, մորաքույրս, ժամանակ առ ժամանակ քույրիկս, եղբայրս, տատիկս, քերիս։ Ես առաջադրանքները ստանալուց հետո վեր եմ լուծում իմ ընտանիքի հետ։ Մեկ-մեկ լինում են, որ ինտերնետից լրացուցիչ տեղեկություն եմ հավաքում։ Նախագծերից ես կատարել եմ, կարդում ենք Սահյան, կարդում ենք Թումանյան, կարդում ենք Տերյան, կարդում ենք Սահյան, կարդում ենք Աղայան, և ուզում եմ մեջ բերել Զատկածեսն իմ ընտանիքում և Սասունցի Դավիթ նախագծերը։ Զատկածեսն իմ ընտանիքում արել եմ իմ տատիկի հետ, իսկ Սասունցի Դավիթը արել եմ իմ ամբողջ ընտանիքում։ Նաև ուզում եմ առանձնացնել, ստեղծագործում ենք նախագիծը, որտեղ առաջին անգամ մենք ստեղծագործեցինք նկարի շուրջ։